Ստարնյուսը գրում է. Սիրված երգչուհի Վարդուհի Վարդանյանի հարսը Մերի Ղազարյանը բավականին ակտիվ է իր միկրոբլոգում։ Նա հաճախ է հրապարակումներ անում ներկայացնելով իր և իր ընտանիքի առօրյան։ Այս անգամ Մերին հրապարակել է փոքրիկի լուսանկարը, որում նա նստած է մանկասայլակին։ Ինչ խոսք, փոքրիկն իսկական հրաշք է։ Ստարնյուսի աչքից չի վրիպել Վարդուհի Վարդանյանի թորնիկի գերշքեղ մանկասայլակը, որն այժմ համարվում է լավագույններից և մոտավորապես արժե 800 000 դրամ, ինչպես ընդունված է ասել մի ավտոմեքենայի գին։ Հիշեցնենք, որ փոքրիկին անվանակոչել են ի պատիվ տատիկի Վարդուհի։ Նշենք, որ Մերին հաճախ է հարց ու պատասխաններ կազմակերպում Instagram-յան հարթակում։ Նա թե հղիության ընթացքում, թե մայրանալուց հետո կիսվում է իր փորձով։ Օրինակ, նորաթուխ մայրիկը նշում է, որ երեխան լույս աշխարհ է եկել բնական ճանապարով։ Մերին նաև ամուսնու և դստեր մասնակցությամբ ուզիշ տեսանյութ էր հրապարակել, նախքան մայրանալն էլ ներկայացնում էր, թե ինչպես է անցել իր հղիության ընթացքը, ինչպես է սնվում և այլն։